Ռոբերտ Քոչարյանը եւ Դաշնակցությունը պլանավորում են Հայաստանի ներսում ապակայունացման ուղղված գործողություններ, որոնք կառաջացնեն ներքին ճգնաժամի նոր բռնկում։ Սրան է միտված սահմանադրական դատարան դիմելը, որն արտահերթ նորընտրությամբ իշխանության գալու նոր փորձ է։ Դա չժխտեց Իշխան Սաղաթելյանը հրապարակելով Գերագույն Մարմնի հայտարարությունը, որտեղ ամբողջ կառույցը պատերազմի հայտարարում ընտրված իշխանություններին։ Այդ քայլերը պետք է արժանանան համարժեք իրավաքաղաքական եւ հանրային գնահատականի։ Ժողովուրդը իր վճռորոշ խոսքը պետք է ասի, որովհետեւ Հայաստանում ապակայունացման որևէ նոր փորձ բռնությամբ իշխանության հարց լուծելը այլ բան չէ, քան ազգային անվտանգության սպառնալիք։ Խելքներդ գլուխներդ հավաքեք, այս անգամ ներում չպետք է լինի։ Անժոյի հաճախորդ եւ նրա սադրիչ ու ազգադավ մտքերը կիսող Քոչի Վորակյալ ձայն տվողներից Վորակյալ պոետ Ռադավոյանը հայտարարում է, թե թիվ 1 ամբաստանյալին իր ձայնը տվել Վորակյալ մասան ու հղում է անում ժողովրդական հայտնի ասույթից, որ հասկացողին մին չհասկացողին հազարումին, այդ ասացվածքը հենց ձեզ է վերաբերվում, որին պետք ունեք հետևելու։ Ձեզ գովազդում եք, թե Մեծն Համոսահյանի հետ մտերմիկ հանդիպում եք ունեցել, միասին կերուխում եք արել, եթե պոետը ողջ լիներ այդ առումով, հաստատ կզղջար, որ ձեզ մի լավ չի քոթակել, որ խելքի գայք։ Ավելին ասեմ, համոզված եմ ձեր Վորակյալ մասան ձեր անիմաստ ու ոչինչ չասող գրքերից եւ ոչ մեկը չի կարդացել, եւ նույնիսկ չգիտի, որ դուք Քոչի խորհրդականն եք եղել, տարիքները տարած մարդ եք, ձեզ հավաքեք եւ ժողովրդի ճնշող մեծամասնությանն անվորակ մի անվանեք, այն բանի համար, որ նա Քոչին ձայն չի տվել։ Լավ կլիներ այցելեիք ամենայն հայոց բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի շիրիմին եւ նրանից հարցումներ անեիք ձեր թիվ 1 կուրքի ամբաստանյալի մասին, չնայած դուք դա չեք անի, քանի որ լավ գիտեք, որ նրանից ավելի ուժեղ քոթակ կստանաք, մինչև որս դա այդպես էլ չհասկացաք, որ մեր մշակույթի հայտնի դեմքերը միշտ առաջնորդվել են ժողովրդի իմաստությամբ։ Գնացեք ձեր լեզվով ասած Համալույի մեծ Պարնի գյուղ, որտեղ կտեսնեք, թե ձեր հայրենակիցները ինչպես են ձեզ ձեր տեղը ցույց տալիս։ Ամիսներով շարունակ սուտ հայրենասեր էիք խաղում, թե ինչու էին Շուշին Շուշա անվանում, որը լեզվական վրիպում էր, իսկ դուք թրքամետներդ մինչև հիմա Արցախ Տելեկոմի փոխարեն Ղարաբաղ Տելեկոմ կամ Ղարաբաղցի եք Հորջորջում, կամ ձեր Ղարաբաղցի Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ակադեմիայի նախագահ Ռադիկ Մարտիրոսյանի ցինիկ եւ ազգադավ նվաստացուցիչ արտահայտությունն այն մասին, որ Հայաստանը Քոսոտ երկիր է, կարելի էր, իսկ երբ այլ հարթության մեջ վարչապետն ասեց Շուշին դժգույն քաղաք էր, օրը 24 ժամ ձեր ամբարո լրագրողները նկարահանող սարքերը շալակած 24 միկրոֆոններով վազվզում են ժողովրդի իշխանության ներկայացուցիչների հետևից նրանց սադրելու համար, ուրեմն չափները ճանաչեք եւ չփորձեք վիրավորել մեր ժողովրդին եւ նրա լեգիտիմ վարչապետին ու ժողովրդի բարձրագույն իշխանությանը։ Մենք, ժողովուրդն է Տերը մեր երկրի։ Ուշադրեցի եթերս, դրա համար ներողություն եմ հայցում։ Այսօրվա թեման լինելու է մեր խելացի Գագոն։ Հիմա ոնց կասեր բլոգերներից մեկը, Գագո ջան, արի հիմա նստենք թարս դուզը խոսանք, մի քիչ պետքա պատմեմ քո կյանքից, քո կենսագրությունից, քո Արարատի հետ ունեցած զաքսավորումից հետո կյանքից, Արարատ, Արարատ ցեմենտ, Արարատ քաղաք, Գագիկ Ծառուկյան մուլտիգրուպ։ Ուրեմն, հարգելի հայեր, նորից ողջույններս բոլորիդ, ուրախ եմ, որ միացել ենք, տարածում ենք, որպեսզի ավելի շատանան, որովհետև դուք շատ լավ գիտեք, որ այս հաղթանակի մեծ մասը, որից ուժ էր տալիս, հաղթանակը նշելու, ունենալու, հաղթելու, սրանց 3 մատով շատ հետաքրքիր ֆիգուրա ցույց տալու, այդ այն էր, որ կգա մի օր, ու այդ օրը մոտ է, որ ցեմենտի գործարանը իրա վրեժը կլուծի Ծառուկյան Գագո օլիգարխանունից, ու այդ օրերը գալիս է, մոտենում է այդ օրն է, հիմա այդ օրն է եկել, որ Արարածին պետքա, չեմ սիրում էլի այդ բառը, բայց պետքա ասեմ, Արարածուն պետքա աչոտ տակ ձեր այսքան տարվա արած տականքությունների ու ստորությունների համար, Ծառուկյան Գագո։ Դու մեզ պետքա բացատրություն տաս, ոսկե բանալի, այսինքն զալատոյ կլուչիկը մինչև այս վերջերս դեռ գոմ օգտագործելու համար, մի տարածք, որտեղ մարդիկ հնարավորություն ունեին անվճար բուժումներ ստանալու, իսկ դու, երբ ցեմենտի գործարանը ինչ-ինչ միջոցներով, կոպեկներով, լումաներով առար ու ափրցփր արեցիր, պլյուս տրավերցին եւ այլը, կլինկեր, էսենեն, հա, այս ժողովրդին կտրեցիք այդ բուժիչ ջրից օգտվելու հնարավորությունից։ Ինչևէ, այս հարցերը լուծվելու են միանշանակ
ճղվեք էլ մեջ տեղից, չի գիտեմ ընդը խնամի էլ խաղցնեք, չի գիտեմ պեսա, հար, սաներձա, կերի, մոր կուրբան, սենց բաներ, եղանակ չի փոխվելու, ինչ կապեր էլ հաստատեք երկրի վարչապետի հետ, չի փոխելու ոչ մի բան, ցեմենտի գործարանը կեղեքելու, թալանելու, ներդրումներ չանելու, բանվորներին ստրուկի աշխատավարձ տալու, լիքը մարդկանց աշխատանքից անօրինական հանելու, մեր գործարանը քամելու, ցեմենտ գողանալու համար պատասխան եք տալու այն շաբաթ կիրակիները, որ գողանում եք, կամ այն ցեմենտը, որ տանում եք, չեք գրանցում, եւ այլը։ Գիտեմ, որ ստուգումներ են եղել, կարող է դաժե այս պահին էլ կան, չի գիտեմ, անջատեմ այս զանգերը, ժողովուրդ ջան, խանգարում է, հա, այդ ստուգողներին էլ գիտենք, որ ստուգել գնացել են ու ոչ մի սենց լուրջ ինչ-որ բան։ Հիմա քանի որ փոփոխություններ ա կատարվել Արարատի տարածաշրջանի ոստիկանությունում եւ նաեւ ավելի բարձր մարմիններում, հուսով եմ, որ ուշադրությունը Արարատ ցեմենտ, որովհետեւ դրա համար ես շատ-շատ արարատցիների անունից իմ խոսքն եմ ասել տարիներով ու ասելու եմ դեռ։ Անցանք ուրեմն հերթով, այս ամեն ինչին հերթով։ YouTube-ում կա նյութ, երբ Արարատ ցեմենտը բողոքի ակցիա էր անում, այդ պահին ես դեռ աշխատում էի Արարատ ցեմենտում ու փակել էր ճանապարհները, որովհետև Ծառուկյան Գագոն Արուստամյան Սեթրակի բերանով, այ ինձ, օրինակ ես ունեմ էլի այդ նամակները, որ եղել է մեր նամակագրական կապը, ասում էին, որ բանվորներին աշխատանքից հանելու են, որ կրճատվելու է գործարանի զգալի մասը, որովհետև կլինկերը, չգիտեմ, ինչ չի արվում, որտեղ պարսիկների ցեմենտն է ծախվում, եւ այլը, եւ այլը, եւ այլը։ Եվ մարդկանց հրահրում են, որ մարդիկ կենտրոնական ճանապարհ փակեն։ Իհարկե մարդիկ կենտրոնական ճանապարհ փակելու ոչ մի թեմա չունեն, որտեղ իրանց հետաքրքիր են իրանց գործարանի թեմաները, ու իրանք փակել են ցեմենտի գործարանի ճանապարհը ու լավ են արը։ Ու ոնց նայում եմ, երևի առաջիկայում նորից կլինեն սենց բաներ։ Հիմա տեսեք ինչ եմ ասում, այդ YouTube-յան էջում, ուրեմն YouTube-յան ալիքում կա սենց մի հատ կադր, երբ Արարատի քաղաքացին մոտիկանում է այդ ժամանակվա տնորեն Մանուկ Արաքելյանին, Ծառուկյան Գագոյի ներկայությամբ, ու ասում է՝ դու չէիր, որ մեզ ինձանից պասպորտ ես ուզել, որպեսզի աշխատանք տաս, այսինքն դու պասպորտներ ես ուզել, ձայներ ես ուզել, որպեսզի աշխատանք տաս, այդ ինձ չի, որ ես եմ հորինում ինձանից, ականատես ա եղել մի ամբողջ գործարանի կազմ եւ լրատվությունը, եւ այդ ամբողջ նյութերը հիմա YouTube-ում կա։ Ես եթերից հետո դա կպեղեմ եւ նորից կտեղադրեմ իմ էջում։ Կա՞ չէ այդ նյութը։